Հեռավոր 1860-ականներին տունարտուն շրջելով զորակապցիները դրամահավաք են կազմակերպել ու գումարանը վիրաբերել եկեղեցի կառուցելու աստվածահաջո գործին։ Պատմում է գյուղի ամենատարեց բնակիչ Կարսևան Պապիկն ու նշում, որ աստոտունը կառուցելուց կար ժամանակ անց այն սկսել է չծառայել նպատակին և 1934-ից մինչև 90-ականները դարձել է պահեստ։ Յուրաքանչյուր տնից փող են հավաքում, ով իշքան ցանկացավ։ Մեկը 100 ռուբլի հետո է, մեկը 50 հետո է, մեկը 10 ռուբլի հետո է, ուրեմն ինչքան ցանկացի։ Այդ փողը հավաքել գումար են դրել, այդ գումարով 1869 թվին այս եզերեցին կառուցել են ու բերե ուզելերին եզերեցին հաստատվել եզերեցին հոսել։ Եզերեցին ենթարկվել է նորոգման երկրաշարժից հետո համայնքի բնակիչների կողմից, բարերարների կողմից, բայց ֆինանսական վիճակի սուղ լինելու պատճառով չաստրին ավարտին։ Այս գմբետն ենք նորոգե, մեջի հարդարման որոշակի աշխատանքներ են արել համայնքի բնակիչների կողմից։ 1200 բնակիչ ունի զորակապը, նրանցից շատերն են հավաստում, որ ընդամենը մեկ անգամ է կաթողիկոսի ձեռամբ գյուղում պատարագ մատուցվել, եկեղեցում նաև պսակադրություն չի կատարվել։ Փոքրիկ այս մատուռը առավել հոգեհարազատ է եղել զորակապցիների համար։ Մեր հավատքը մի ավելի շատ այդեղ է, այդ սրբավայրն է, քան ստեղ։ Որտեւ էս եղել է, ինչ եղել, կոլխոզին պա է ստեղ, ցոր են լցել, կար են լցել, մարդիկ անցել են հեռի մի վանից, վերջը թոզը կուլ են տվել։ Երբ սա կառուցվել է, իսկ այդ աշխատանքներն իրականացվել են խորհրդային միության ժամանակաշրջանում, իշխանությունները խոչընդոտել են, սակայն հավատի ուժը հաղթել է։ Համայնքաբնակները միահամուռ պայքարել են, որ մատուռի աշխատանքները հասնեն ավարտին։ Երբ որ ձեռնարկեցին, ուրեմն ռայկոմից, գորսկոմից, ռայկոմի նախաբանի քարտուղարի տեղակալը, գորսկոմի նախական, այդին մարդիկ էլի եկան արգել էին։ Ասենք եկան կայնան, թե այս մարդուն ինչես թուլադրում որ սարկմեն, էլ քանդ է։ Այս մարդը հրաժարվավ, սավ քանդ է մեկ, դու կարեք քանդ եք, ես գործ չունի մտրել։ Այդև ինքը մեկն տեսել հրել այդ բանը, քանդ է մեկ, եթե ուզում եք քանդ է, կարեք քանդ եք, հետ ուղաց չէ սաղ կայնած են բանեն, դոնք կրն այն մոտիկ կայն։ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապահյանը ներկաներին հորդորեց հնարավորինս ձերս մնալ մեղքերից ու չփորձել զանազան արդարացումներով ազատվել դրանցից։ Տիրոջ այս խոսքը, որ եկեք ինձ մոտ և ես ձեզ կհանգստացնեմ, այդպիսի մարդկանց համար դադարք հնչում է, դադարք խոսք է։ Եթե մարդը անմեղ է, ինչ պետք ունի Աստծո, եթե մարդը արդար է, Աստված իրեն ինչ պիտի հատուցի։ Հետևաբար այս մոլորության մեջ ենք մենք ազգովի։ Շիրակի թեմի առաջնորդին անհանգստացրեց այն փաստը, որ պատարագին քչերն էին ներկա։ Մեկ անգամ ևս հիշեցրեց, թե ընթացի կենցաղային հոգսերը չպետք է խոչընդոտ հանդիսանան եկեղեցի այցելելու համար։ Աստված շաբաթվա 6-օրը նվիրել է մարդկանց, իսկ 7-րդ օրը մարդիկ պարտավոր են նվիրել Աստծուն ու աղոթքներ հղել երկնային Տիրոջը։ Նայում ենք եկեղեցու և հատուկ են տղամարդիկ ենք տեսնում։ Այն տղամարդիկ, ովքեր մնացել են գյուղում, ինչով են զբաղված այսօր, այս ժամին և այս պահին։ Ինչ կարևոր գործով են զբաղված։ Այս հարցին պատասխան չկա։ Զորակապցին հավատում է ու վստահ է, որ անպայման եկեղեցին կգործի ու ամեն կիրակի պատարագ կմատուցվի։ Հասմիկ Կարապետյան, Արմենուհի Մինասյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։